Տիկին Պալյան, փոխքաղաքապետը օրեր առաջ կալանավորվեց ըստ հակակոռուպցիոն կոմիտեի տարածած հաղորդագրության իր պաշտոնավարման ընթացքում, երբ որ զբաղեցնում էր առողջապահության նախարարի տեղակալի պաշտոնը, չարաշահումներ է թույլ տվել կովիդի կանխարգելման այդ պայքարի շրջանակներում։ Գիտենք, որ այդ ժամանակ նախարարը եղել Արսեն Թորոսյանը, ով այս պահին քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր է, ու իրենից հետաքրքրվել եք, թե ինչպես է ստացվել, որ իր պաշտոնավարման մանորոք նման չարաշամներ են եղել, ու առհասարակ խմբակցությունում այս հարցը քննարկվել է, ինչպես կմեկնաբանեք։ Այո, այդ հայտարարությունից բոլորս ենք տեղյակ, պաշտոնական հայտարարություն եղավ։ Ես կասեմ այդ ձեր հարցինի պատասխան հետևյալը, որ հարցը իրավական տիրույթում է, ես որպես ազգային ժողովի պատգամավոր ոչինչ ասել չեմ կարող, հա, նորից եմ նշում, որովհետև հարցը իրավական տիրույթում է, բայց մեր իշխանության որտեղ գրած սկզբունքն է, որ ցանկացած մարդ, անկախ նրանից ով կլինի, կլինի իշխող թիմի անդամ, թե ոչ իշխող թիմի անդամ, պիտի օրենքի առջև լինի հավասար, որևէ չարաշահումների, կոռուպցիոն գործընթացների մեջ չլինի, եւ իսկ եթե հակառակ դեպքում կա, ապա պիտի գրի ամենախիստ պատիժը օրենքով սահմանված կարգով։ Ես ընդամենը այդքանը կասեմ, իսկ պարոն Թորոսյանի մասով ես ինքս անձամբ չեմ խոսել իր հետ այս թեմայի շուրջ, բայց ես կարծում եմ, որ եթե ինչ-որ պահի պետք լինի, ապա պարոն Թորոսյանը անձամբ, չնայած Facebook-յան երկու գրառում կատարել է, վստահ եմ տեղյակ եք, այս հարցի շուրջ ճիշտ կլինի հենց անձամբ իրենից մեկնաբանություն խնդրեք, ես որևէ բան ասել չեմ կարող, որովհետև ինքս չեմ զրուցել պարոն Թորոսյանի հետ, եւ խմբակցության ներսում եւս որևէ քննարկում մեր գործընկեր պատգամավորի հետ կապված չի եղել, անկախ նրանից, որ նա այո այդ տարիներին զբաղեցրել է առողջապահության նախարարի պաշտոնը։ Ես կարծում եմ, որ իրավապահ համակարգում պատշաճ կերպով քննություն կիրականացվի եւ բոլոր մեղավորները կենթարկվեն պատասխանատվության։ Իսկ պարոն Թորոսյանի մասով այս պահին որևէ բան նույն իրավապահ տիրույթում էլ չկա եւ տեսնենք ինչ զարգացումներ կլինեն։ Ամեն դեպքում այսքանը որևէ քննարկում անձամբ պարոն Թորոսյանի պահով չեն ունեցել խմբակցությունում։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարություն տարածեց, որ այն ժամանակ հատվածում, երբ որ Արսեն Թորոսյանը եղել է առողջապահության նախարար, իր տեղակալը չարաշամներ է թույլ տվել, ու գիտենք, որ կալանավորված է։ Խմբակցությունում այս հարցը քննարկվել է, ու Արսեն Թորոսյանից հետաքրքրվել է, ինչպես է ստացվել, որ իր պաշտոնավարման ընթացքում չարաշամներ են եղել։ Ոչ մի նման քննարկում չի եղել, հարցը իրավապանների տիրույթում է, որևէ խոսակցություն չենք ունեցել։ Դուք էլ իրենից չեք հետաքրքրվել։ Բայց ինչ գնահատական կտաք սրան։ Քաղաքականի հարց։ Միշտ ենք տվել գնահատական, ովքեր որ ցանկացած չարաշահում արել են, կապ չունի թե ով են, դա կլինեն մեր դիմակիցը, մեր իշխանության օրոք նշանակված պաշտոնյան, թե ով ուզում է լինի, նա պետք է հստակ ստանա իր իրավական գնահատականը։